Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերումն է Անտապանն է եւ այժմ մենք զրուցելու ենք Ազատ Քաղաքացի Հասարակական Կազմակերպության նախագահ, քաղաքական վերլուծաբան պարոն Հովսեփ Խուրշուջյանի հետ։ Ողջունում եմ պարոն Խուրշուջյան։ Շնորհակալ եմ, որ այժմին մեզ հետ եք։ Առաջին հարցը վերաբերում է Սամանտա Փաուերի հայտարարությանը, նա ասել է հետեւյալը. Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության ղեկավարի. Մենք աշխատում ենք կոնգրեսի, ԱՄՆ ՄԶԳ-ի եւ ԱՄՆ պետ դեպարտամենտի հետ, ասում են նա Հայաստանին 20 միլիոն դոլար տրամադրելու հարցում, ինչ որոշումներով Հայաստանի կիբեր, սահմանային եւ էներգետիկ անվտանգության համար։ Հարցը հետեւյալն է, այսինչ 20 միլիոն դոլարը եւ այդ ուղությունները ինչի մասին են խոսում, որ այդ ուղություններով է ծախսվելու այդ 20 միլիոնը։ Դու գիտեք, որ արդեն մի փուլով կրկնապատկվել էր Հայաստանին տրամադրվող օգնությունը, հասցվել էր 120 միլիոնի, եթե չեմ սխալվում, եւ հիմա եւս 20 միլիոն ավելացվում է, եւ սա շատ լավ լուր է, որտեղ շատ կարեւոր ուղությունների վրա է տրամադրվում այս գումարը։ Կիբերանվտանգությունը Հայաստանի ամենախոցելի տեղերից մեկն է, էներգետիկ անվտանգությունը եւս, եւ սահմանային անվտանգությունը առավել եւս, որտեղ գտնվում է ռուսների վերահսկողության ներքո հիմնականում, ես նկատի ունեմ հայ-թուրքական հայ-իրանական սահմանները։ Այդ իմաստով իհարկե ես հույս ունեմ, որ այդ գումարները կնպաստեն Հայաստանում սահմանապահ զորքերի կարողությունների զարգացմանը, զարգացման վրա ծախսվեն, եւ դրա շնորհիվ ինչ որ մի փուլում Հայաստանը կկարողանա գուցե առաջի փուլով համատեղ վերահսկողություն սկսել իրականացնել հայ-թուրքական եւ հայ-իրանական սահմանների հանդեպ, իսկ երկրորդ փուլով ընդհանրապես իր վերահսկողության տակ վերցնի ամբողջությամբ, եւ ես կարծում եմ, որ այդ կու փուլերը կտևեն առավելագույնը 1 տարի, որտեղ մենք նաեւ վիզաների լիբերալիզացիայի կարիք ունենք, առանց այդ սահմանները ռուսների ձեռքից վերցնելու վերահսկողությունը բնականաբար չի կարող լինել, ես կարծում եմ համենայն դեպս չի կարող լինել առանց վիզայի ռեժիմի հաստատում Եվրոմիության հետ, որը շատ կարևոր նաև զարգացման խթան կլինի Հայաստանի համար, այդ թվում ոչ միայն ቱրիզմի զարգացման, այլ դա ավելի շատ վերաբերում է իհարկե փոխարինչությունների, շփումների, նաև աշխատաշուկաների մերձեցման, որտեղ մի փուլում էլ կարող է արդեն աշխատանքի միգրացիայի կարգավորումներ, պայմանագրային կարգավորումներ տեղ ունենան Հայաստանի եւ Եվրոմիության տարբեր երկրների միջեւ, բայց իհարկե դրա համար շատ նպաստավոր կլինի, եթե մենք ունենանք առանց վիզաների ռեժիմ։ Այնպես որ այդ գումարը շատ կարևոր գումար է Հայաստանի զարգացման հերթական փուլը ապահովելու համար։ Տեսնենք, ուշադրություն եմ դարձրել այդ կիբեր անվտանգության խթանմանը։ Սա վերաբերում է այդ լրատվական պատերազմներին, պատերազմին, այդ հիբրիդային պատերազմին, որը այսօր Հայաստանի դեմ է ծավալված, թե չէ, սա ինչ է։ Չէ, ոչ միայն, եւ ավելի շատ ես կասեի տեխնիկական բաղադրիչը, կիբեր անվտանգությունը, դա զուտ տեղեկատվական անվտանգություն չի, տեղեկատվականը մի քիչ այլ է։ Դեկալը բացեք, ինչ է։ Տեսեք, Ադրբեջանը վաղուց հսկայական միջոցներ է ծախսում Իսրայելի միջոցով Հայաստանին կիբեր թիրախավորում իրականացնելու համար, կիբեր ահաբեկչություն իրականացնելու համար։ Դուք գիտեք, ծրագրեր կա, որոնք որ հակերային ծրագրեր, որ Իսրայելից գնում է Ադրբեջանը եւ դրանով սկսում է ուրեմն գախնալ լսելստեղության բարձրացնել պաշտոնյանի հայկական։ Ընդամենը մի բաղադրիչ եմ ասում կիբեր անվտանգության, բայց դա բազմաբաղադրիչ հասկացություն է, այնտեղ կա նաև ցանցային անվտանգությունը, ոչ միայն հեռախոսների եւ օպերատորների, այլ նաեւ ցանցային ինտերնետում եւ այլն եւ այլն։ Հա, տեսեք, վերջերս հակերները լի կոտրել էին WhatsApp-ի տարբեր էջեր եւ անձնական տվյալներ բազմաթիվ կարողացել են ուրեմն որսալ։ Այս կարգի բաները շատ կարևոր են Հայաստանի համար եւ բոլոր ոլորտներում, օրինակ բանկային ոլորտի կիբերանվտանգությունը, հա, պետական համակարգի կիբերանվտանգությունը, այդ բոլորը պաշտպանական, այսպես, բաստիոններ են ցանկացած պետության համար, որը եթե թույլ է, ինքը շատ խոցելի է դառնում ճշնամիների համար, մանավանդ եթե կա ակտիվ գործող ճշնամի, որը անդադար փորձում է թիրախավորել եւ թույլ կետերը գտնել, որպեսզի այդը խոցի։
Եվ դա դրական է երևի թե մեր մասնագետների հետ նրանք եւս աշխատում են։ Միանշանակ մանավանդ որ հիմա Ադրբեջանը այսպես նոր հրահրող է գտել իդեմս Ռուսաստանի, որը որ հիմա նաեւ իր կարողությունները Հայաստանի տեղեկատվական եւ կիբերթիրախավորման ուղղությամբ տրամադրում է Ադրբեջանին, որտեղ ինքն է հիմա անդադար հորդորում հողի վրա հարձակվել, իսկ հողի վրա հարձակումը միշտ պետք է ուղեկցվի բազմաբաղադրիչ աջակցությամբ, որի մեջ կա նաև կիբեր անվտանգության թիրախավորումը եւ խափանումը կամ հաղթարարումը հակառակորդի երկրի հետ, եւ այլ դեպքում Ադրբեջանի համար Հայաստանի կիբեր անվտանգությունը հաղթարելը կարեւոր է միջև հարձակումը, ոչ որ եղավ 2020 թվականին։ Մենք հիշում ենք իրենք ինչ լրջագույն կիբեր հարձակումներ են իրականացնում մեր պետական ապարատի կառավարության մեյլերի, տեսեք, այդ ամբողջ իրենք հասանելի դարձի արխիվներ են մտել կառավարության, բոլոր այդ բազաները ստացել են, այդ ընդհանրեն էլի եմ ասում, փոքր բաղադրիչներ եմ ասում, այն բազմաթիվ կետերի, որոնք որ կարողացել են իրականացնել այդ իսրայելական աջակցության շնորհիվ։ Հաջորդ թեման ուշագրավ եմ համարում Հայաստանի անկախության տոնի արթիվ ԱՄՆ փոխնախագահ, նախագահի տեկնածու Քամալա Հարիսի ուղերձում այս երկու դրվագը, նա ասում է, ես հավատարիմ եմ մնում, նա ուղերձ էր հղել հայրիս եւ ասել էր, ես հավատարիմ եմ մնում Հայաստանի նրա հարևանների միջև կայուն խաղաղության հասնելու, ինքնիշխանության, հարգում եմ ինքնիշխանությունը, անկախությունը եւ տարածքային ամբողջականությունը, եւ երկրորդ հատվածը հետեւյալն է. Լեռնային Ղարաբաղից տեղահանված հայերի իրենց տների տները անվտանգ վերադառնալու իրավունքը չափազանց կարեւոր է հայ ժողովրդի արժանապատվությունը եւ տարածաշրջանում կայունությունը վերականգնելու համար։ Հարցս հետեւյալն է, սա լոկ խոսքեր են, թե սրանց տակ կարող է ծրագրեր կան։ Ուրեմն տեսեք, այս հայտարարությունը Քամալա Հարիսի արժանացավ Ամերիկայի որոշ հայկական կազմակերպությունների քննադատությանը եւ տիրախավորմանը, որտեղ նրանք ասում են, որ Քամալա Հարիսը որպես փոխնախագահ, չգիտես ինչի, անցած տարվա սեպտեմբերին, երբ որ հենց էթնիկ զտում էր տեղի ունենում Արցախում, չարդագանքեց, իհարկե այստեղ բան չկա արդարացնելու Քամալա Հարիսին, եւ մյուս կողմից պետք է ասել նաեւ, որ պետք չի ամբողջությամբ պատասխանատվությունը այդ ամենի փորձել դնել Արևմուտքի վրա կամ Միացյալ Նահանգների վրա կամ այնэл ինչ-որ կոնկրետ փոխնախագահի վրա, որովհետեւ մենք հիշում ենք, թե ինչ պայմաններում տեղի ունեցավ այդ էթնիկ զտումը, երբ որ միջայտ առաջարկվել էր ուղիղ բանակցություններ Արցախի իշխանությունների եւ Ադրբեջանի իշխանությունների միջեւ, եւ Ռուսաստանի հրահարման դրդման ճնշման, ոնց կուզեք անվանեք, Հայաստանի իշխանություն, բանա, Արցախի իշխանությունը հրաժարվեցին այդ հանդիպումներից, հա։ Այսինքն առնվազն ուրեմն Սոֆիայի հանդիպումից հրաժարվեցին, առաջին հանդիպումից, իսկ մյուսի դեպքում արդեն Ալիևը հրաժարվեց, հա։ Հիմա այսպիսի պայմաններում է տեղի ունեցել այդ Ադրբեջանի հարձակումը, եւ իհարկե բոլորը ունեն իրենց պատասխանության բաժինը, հատկապես իհարկե ծանրությունը ընկնում է բացի Ադրբեջանից նաև Ռուսաստանի վրա։ Մենք իհարկե նշել ենք, որ նաև Եվրոմիության, Միացյալ Նահանգների վրա որոշակի բաժին կա այդ պատասխանատվության, բայց համենայն դեպս մենք պետք է նաև մի կարևոր բան հասկանանք, որ Քամալա Հարիսի ընտրությունը հայության, Արցախի, Հայաստանի համար կարևոր է ոչ այնքան այս կամ այն իր հայտարարության լույսի ներքո, թե ես լավ բան ասեց, լավ բան չասեց, այլ որովհետև գլոբալ համաշխարհային մասշտաբով հարց է լուծվում իր ընտրությամբ, ժողովրդավարները ստանում են Միացյալ Նահանգներում նախագահ, այսինքն գլոբալ աշխարհը ստանում է մի այնպիսի առաջնորդ, մի այնպիսի երկրի, որը որ ամենամեծ ազդեցություն ունի այսօր աշխարհում, հա, եւ աղետ կլինի Հայաստանի, շատ այլ երկրների համար, Ուկրաինայի նաեւ, եթե Տրամպը հանգարծ ընտրվի եւ Պուտինի հետ ինքը այսպես չակերտավոր ասած լեզու գտնի, չնայած իհարկե ինքը կաշկանդված է լինելու կոնգրեսի տրամադրությունները, որոնք ակնհայտորեն հակա Պուտինյան են եւ հակա ավտորիտար ռեժիմների, բայց համենայն դեպս Քամալա Հարիսի ընտրությունը շատ կարեւոր է հայության համար, Հայաստանի համար, անկախ նրանից, գիտեք, ինքը այսօր ինչ կասի, ինչ չի ասի, նախընտրական նպատակներով կասի, մենք գիտենք, որ ինքը ժողովրդավար բլոկի առաջնորդն է դառնում, եւ եթե ընտրվում է, արդեն դառնում է, եթե չի ընտրվում, ուրեմն չի դառնում, բայց նաեւ այդ ժողովրդավարական բլոկը չի ունենում գլոբալ առաջնորդ, որովհետև մենք տեսանք 2020 պատերազմի ժամանակ Մակրոնը փորձեց այդ առաջնորդությունը իր վրա վերցնել, ուժը չպատեց, ուղղակի չպատեց, այդ ազդեցությունը չունի ոչ Եվրոպայում, ոչ աշխարհում, որ կարողանար
ուրեմն կանխել գոնե այդ պատերազմը կամ կանգնեցնել ինչ որ պահի այդ պատերազմը, նույնիսկ արևմուտքի համար լավ պայմաններով արևմտյան ինչ որ բաներ տեղակայելով ձորքեր, չէ՞։ Այսինքն շատ կարևոր է, որ Կամալա Հարիսը հաղթի միասնական նահանգներում, դրանում ոչ մի խոսք, եւ ելեմ ասում, այստեղ ոչ այդ հայտարարությունները երկրորդական են մեծ հաշվում։ Հայտարարությունը գուցե երկրորդական են, բայց դրանով են ղեկավարվում ընտրողները, եւ իմ հարցս հետեւյալն է, ես երևի նորից կրկնեմ, սա լոկ խոսքեր են գեղեցիկ, որ փապուկ բարձ է դնում, թե այնուամենայնիվ դուք կարող կարծում եք, որ եթե Հարիսը հաղթի, այդտեղ ծրագիր է իրականացվելու այս ուղությամբ։ Խոսքը գնում է Արցախահայության ապահով անվտանգ վերադարձի եւ ապահով անվտանգ կյանքի մասին իրենց իր հայրենիքում։ Մենք պետք է ձգտենք դրան եւ ամեն ինչ անենք, որ այդ ծրագրերը հիմնադրվեն, հիմնավորվեն եւ իրականանան։ Այսինքն թույլ չտանք, որ դրանք մնան լոկ խոսքեր, հա։ Խոսքեր եւ Մինսկի խմբի ուղակի փաստաթղթեր չմնան, բայց մենք պետք է հասկանանք բայլ ընտրանքը որն է։ Տրամպը ինչ է ասում։ Ոչինչ չի ասում, նա երես չունի, նույնիսկ խոսա հայամանքի հետ, ինչի՞, որտեղ իր օրոք պատերազմը թույլ տվեց ինքը պատերազմը, մեծ-մեծ հենց իր նախընտրական արշավի ժամանակ մեծ-մեծ ասում էր, օ, հայերը քաջ զինվորներ են, լավ կռվում են եւ այլն, բայց մաթեմատին չխփեց կանգնեցնելու համար այդ պատերազմը։ Եվ նորից ընտրում ենք, որ ինչ լինի, որ էլի Պուտինի հետ նոր գործարք բանանեն, էլի տարածաշրջանը հանձնի թուրքերին, ռուսներին եւ մնացածին։ Այնուամենայնիվ սա գնահատում եք որպես նախընտրական քարոզի, նախընտրական ինքնափիարի կամ իր ուժերի կողմից կազմակերպված փիարի էլեմենտ։ Բան նախընտրական արշավը, բնականաբար նախընտրական արշավի ժամանակ ցանկացած բան ինչ հնչում է, նախընտրական նպատակներով է հնչում։ Իմանանք ոնց ենք գնահատում, պարզապես շնորհակալություն։ Հաջորդ թեման երևի վերաբերի հայ ադրբեջան հապկ, այսպես երանգյունին, ոչ թե հայ ադրբեջան ռուսաստան, այլ վերցնենք ամբողջական հապկը, եթե կարելի է այդպեսի երանգյունի մասին խոսել։ Տեսնենք ինչ է տեղի ունեցել։ Ադրբեջանի պաշտպանության նախարարը հանդիպել է ռուսաստանի ռազմատեխնիկական համագործակցության դաշնային, ես պաշտոնն եմ կարդում, դաշնային ծառայության տնօրենի հետ, նրա գլխավորած պատվիրակության հետ, եւ կողմերը քննարկել են ռուսաստանի եւ ադրբեջանի միջեւ ռազմատեխնիկական համագործակցությունը, սա մի գործ, եւ Ադրբեջանի Ղազախստանի պաշտպանության նախարարությունները ստորագրել են 2025 թվականի համար երկկողմ ռազմական համագործակցության պլանը։ Այսպիսով ՀԱՊԿ-ի երկու անդամ ենք տեսնում՝ Ռուսաստան եւ Ղազախստան, եւ Ադրբեջանի հետ ռազմատեխնիկական համագործակցություն, ռազմական համագործակցություն, ինչի անում Հայաստանը շարունակում է անել ՀԱՊԿ-ում, արդյոք սա չի հակասում Հայաստանի շահերին եւ վտանգավոր չէ արդյոք Հայաստանի համար։ Ինչու՞ մենա Ղազախստանը, բա Բելարուս։ Բելարուսի նախագահ բաս տեքստով ասաց, որ նույնիսկ այն ժամանակ, երբ որ Հայաստան չէր սառեցրել իր ներկայությունը ՀԱՊԿ-ում, իր անդամությունը ՀԱՊԿ-ին, այսինքն ակտիվ անդամ էր, համագործակցում էր Ղազախստանային ինչ-որ զորքեր ուղարկում համատեղը, այդ ժամանակ ինքը Ալիևի հետ պլանավորում էր Հայաստանի դեմ հարձակումը, Արցախի դեմ հարձակումը, ինքը բաս տեքստով դրա մասին խոսեց, որ մենք ենք պլանավորել միասին։ Այդ էլ ՀԱՊԿ-ի մեկ այլ դաշնակից։ Այն մյուս դաշնակից կոչեցյալը Ռուսաստանը չի հայտարարում, որ այո, մենք ենք պլանավորել, բայց այդու էս է եղել, ապարզա որ Լուկաշենկոն չի միայն Ալիևի հետ էլ պլանավորելուց, որ Պուտինն է այնտեղ գլխավոր դերակատարությունը խաղացել, նաև Էրդողանը, որի հետ այդ ամեն ինչը համաձայնեցվել է, եւ Էրդողանը թուրքական ակտիվ ներգրավում ունեցավ այդ ամեն ինչում, հա։ Իհարկե նույն Ղազախստանը ՀԱՊԿ-ի անդամ լինելով Թուրքիայի հետ փայլուն համագործակցում է։ Եվ չգիտես ինչի, Ռուսաստանը մի հատ թթու խոսք չի ասում, ուրեմն պրես Ալկաշե Մարիա Զախարովան, բայց հենց Հայաստանը մեկի հետ ռազմական համագործակցությունը ունենում ՆԱՏՕ-ի որևէ երկրի, մի վայնասուն են բարձրացնում, ասենք լրիվ իրենց գժիտեր են դրել ներողություն արտահայտության համար, այսինքն ինչ են շնակում, դուք Հայաստանը ինչի՞ տեղ եք դրել, որ մենք ինչ է, երրորդ կարգի երկիր ենք, ձեր ճորտն ենք, ինչ ենք, որ ձեր բոլոր շրջապատին ամեն ինչ կարելի է, Հայաստանին չի կարելի, Վրաստանը կարող է դառնալ ԵՄ-ը տեխնատու անդամ, եւ դուք ջանջիգյար անեք Վրաստանի հետ, առևտուր անեք, գինիները առևտուր անեք, մենք այտենց չենք էլ դիմել Եվրոմիությանը, դա առայժմ ընդհանրեն ինչ որ ինքնուրույն քայլեր ենք փոքրիկ անում, դուք ինչ որ սանկցիաներ եք կիրառում, փորձում եք մեր գինիներ կոնյակների վրա ազդել, ասենք առևտրի վրա, հասկանալի է, չէ՞, դա ինչ այդ ամինչը հասկանալի է, հրեշավոր կայսրությունը, ոչ թե պարզապես չարիքի, հրեշավոր։ Ինչ պետք է տեղի ունենա ըստ ձեզ, որպեսի Հայաստանը այդ սառեցված վիճակից, տեսեք, այս վերջերս էլի ինչ որ հավաքեր, կարծեմ արկուս նախարարներն էին այդ ՀԱՊԿ-ի շրջանակներում հավաքվում, Արարատ Միրզոյանը էլի ներկա չէր։ Ինչ պետք է լինի, որ կետին պետք է հասնի իրավիճակը, որպեսի Հայաստանը
չվախենա այդ քայլից եւ քայլ դուրս դեպի հապկի, հապկից դուրս քայլը կատարի։ Չգիտեմ, այդ պետք է իշխանություններն այդ հարցը ուղեք, դուք մեր դիսկորոշմանը տեղակեք, ես նկատի ունեմ նաեւ ժողովրդական ուժերի հարթակի դիսկորոշումը, որը կոնսոլիդացված մի քանի անգամ ասել է, որ օր առաջ պետք է դուրս գալ, օր առաջ եւ հապկից եւ ԵԱՏՄ-ից։ Ո՞նց ինչ որ բանի են սպասում։ Եվ ԱՊՀ-ից։ Դե ես հասկանում եմ, ինչ որ առիթ են սպասում, հերթական առիթ, որ մի հերթական վնասարությունը Հայաստանի հանդեպ այդ հակահեր ռեժիմը այսօր Ռուսաստանում իշխող իրականացնի, որ իրենք որպես պատասխան հապկից դուրս գան։ Ոչ, վաղուց տվել են բոլոր առիթները, բոլոր պատճառները կա հապկից դուրս գալու, եւ եթե առիթ տան, ԵԱՏՄ-ից դուրս գալու գոնե թողնեք այդ առիթն էլ, դրա համար թողեք։ Մենք շատ գործ ունենք անելու, եթե առիթ եք սպասում, այդ առիթներ ուրիշ բաների համար պետք կգան, հապկի համար արդեն պետք չի առիթ։ Եվ արդեն բացահայտ, երբ որ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ պարզ է դուրս են գալու, հոչ ենք հետ գնալու, դուրս է գալու, եթե այդքան բան ասում եք, արդեն Մոսկվայից ձեզ ասում են, Զախարովան նույն ասում է, բա եթե սպառնում ենք, ինչի՞ չեն դուրս գալի հապկից, եթե սպառնալիքա հապկը իրանց համար։ Բաց տեքստով ասում է, դե տենց է դուրս եկեք։ Դուք էլ ասեք հաշնակալություն, որ տենց է դուրս են գալիս։ Համենայն դեպս դեռ զգուշանում են դուրս գալ։ Դե պարզ է, որ եթե չդուրս են գալիս, ուրեմն զգուշանում են։ Հաջորդ թեման՝ Նյու-Յորքյան հանդիպումները Փաշինյան-Էրդողան, հայ-թուրքական հարաբերություններն ենք դիտարկում, հայ-ադրբեջանական հարաբերություններն ենք դիտարկում, եւ հարցս հետեւյալն է, ես հիմա կընթերցեմ Թուրքիայի նախագահի Էրդողանի ելույթը ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 70-րդ նշտաշրջանում, եւ միասին փորձենք տեսնել ձեր օգնությամբ արդյոք կա ինչ-որ երանգային փոփոխություն, թե ոչ, ինչպես եղել է Թուրքիայի դիրքորոշումը Հայաստանի հետ հարաբերությունների նորմալացման տեսանկյունից մնացել է, եւ այսպես Էրդողանը ասում է, այն զարգացումները, որոնք արձանագրվեն Ադրբեջանի Հայաստանի միջև խաղաղ գործընթացում, դրական ազդեցություն կունենան Թուրքիայի Հայաստանի միջև կարգավորման գործընթացի վրա։ Դրական ազդեցություն կունենան, եթե առաջ, երևի թե չէ, հարցս արդեն պարզ է, ինչ որ երանգ, ինչ որ բան փոխվել է, թե նույն ձևի կոշտ, ասում է, դու հարաբերությունները նորմալացրեք Ադրբեջանի հետ, հետո նոր մենք կքննարկենք հայ-թուրքական հարաբերությունների նորմալացման հարցը։ Պայմանավորված է մեկը, մեկ հարցը հայ-թուրքականը, պայմանավորված է հայ-ադրբեջանականով։ Դուք շատ ճիշտ եք նկատել, որ նման փոփոխությունը ռետորաբանության չի կարող պատահական լինել, ընդհանրապես դիվանագիտական լեզուն շատ նուրբ լեզու է, որը պետք է հասկանալ, եւ այնտեղ ոչ մի պատահականություն չի լինում, երբ որ խոսքը գնում է այսպես հարյուրամյա դիվանագիտական ավանդույթներ ունեցող պետության մասին առավելևս, հա՞։ Ինչպեսին Թուրքիան է։ Եվ երբ որ Էրդողան նման բան է ասում, դա ուղերձ է նաև Ադրբեջանին, որ եթե միջև հիմա մենք Հայաստանի հետ հարաբերությունները պայմանավորվում ենք քո ու Հայաստանի հարաբերությունները, որ ճնշում գործադրենք Հայաստանի վրա բոլոր զիջումներ աներ, բայց հիմա կարծես թե դու արդեն կամակորություն ես անում Ռուսաստանի հրահարմամբ, եւ հիմա արդեն կամաց-կամաց մենք պետք է մտածենք առանց քո հետ Հայաստանի հարաբերությունների կարգավորման, Հայաստանի հետ մեր հարաբերությունները կարգավորել։ Անենց որ դու գլխից ճարը տեսեմ, որ ասում ա, միջև այդ եթե կարգավորելու ես, շատ լավ, եթե չէ, կարող է մենք առանց դրա անենք, որտեվ դուք նաև վստահ եմ նկատել եք, կարդացել եք Էրդողանի պրես ռելիզը իրենց, հա, իրենց պրես ռելիզը Էրդողանի խոսքերով Փաշինյանի հետ հանդիպումից հետո, երբ որ Էրդողանը ասում է, մի կողմից ասում է, որ շատ դրական է տրամադրված Փաշինյանը խաղության պոզիտիվ, այո, խաղության համար, եւ որ մյուս կողմից ինքը ասում է, որ մեր վրա, ինչի՞ ասում, մեզ ճնշում են, ինքը ասում է, մեզ պարտադրում են այդպիսի խաղություն ապահովել, այսինքն ով է պարտադրում, պարզ է Արևմուտքը, Միացյալ Նահանգները, Եվրամիությունը, Եվրոպարլամենտը բառից բուն իմաստով ուղիղ տեքստով կոչ է արել Թուրքիային իր դաշնակցին ստիպել, որպեսզի խաղության պայմանագիր ստորագրի, կամ նո կարող է ստիպել բառը չի օգտագործել, նախ հորդորել կամ ապահովել, ինչ որ էսպիսի բան, այդ ինչ որ բացահայտ հրապարակային է ասվել, բայց նաև կուլիսներում բնականաբար գնում է այդ ճնշումը, եւ իրեն ասում է, պետք է ապահովես քո դաշնակիցն, հա, մենք գիտենք, որ 2020 թվին քո մասնակցությամբ այդ ամեն ինչը սկսվել, դե հիմա այդ թեման փակեք, խաղության պայմանագիրը պետք է կնքվի, ստորագրվի, եւ մեր ուզած էներգատար խողովակները եւ այլն, որ քեզ էլա ձեռք տալիս, Ադրբեջան, Հայաստան, Թուրքիա, բերվի Եվրոպա, որտեղ Եվրոպան կարիք ունի Ռուսաստանից կախվածություն նվազեցնելու, չի ուզում այդ կախվածությունը նվազեցնի ռուսական գազով, որ այսօր Ադրբեջանը վերավաճառում է Եվրոպայի վրա, որտեղ դա չի լինի կախվածության նվազեցում, նույն ռուսական գազով ուղղակի ուրիշ տեղով ստանալ,
Այլ ուզմադանի թուրքմենական գազով, իսկ վաղը գուցե նաև իրանական գազով, որտեղ Իրանն էլ արդեն գնալով փորձում է կարգավորել իր հարաբերությունները։ Դրա համար պետք է խաղաղություն։ Ռուսաստանի միակ գործիքը դա տարածաշրջան ապակայունացնելն է, որպեսզի այդ բոլոր ճանապարհային իր համար անցանկալի ճանապարհային պրոյեկտները խափանի եւ իր համար ցանկալիները, այսպես կոչված միջանցքային տրամաբանության մեջ ստանա։ Եթե խաղաղությունը լինում, ոչ միջանցքայինն է ստանում, որտեղ արդեն ռազմական ճանապարհը ոչ մի բան չի կարողանալու անել։ Ադրբեջանին հրահարելու ու Ադրբեջան ասել է, դե վերջ արդեն ստորագրել, ես չեմ կարա հարցակվեմ, իսկ նավթագազայիններն է չի կարողանալը խոչընդոտի, որտեղ արդեն խաղաղությունը ինչ է եղել, փող են աշխատում բոլորն է, դու ես աշխատում, մենք էլ ենք աշխատում։ Այդ տրամաբանությամբ նույն Ալիևը շատ ցիրուն կթռնի իր վրայից, բոլոր տված խոստումներից։ Դրա համար են իրանք հիմա ամեն ինչ անում, Ռուսաստանը ամեն ինչ անում է, որպեսզի չստորագրվի խաղաղության պայմանագիրը, Ադրբեջանն էլ ամեն ինչ անում է, որ օգտվի Ռուսաստանի այդ դժկամությունից, որ քանի եթե հնարավորությունը կա մաքսիմալ ճնշում գործադրել Հայաստանի վրա, ստանալ առավելագույնը Հայաստանից։ Բայց այստեղ երևում է, ես հարցի տեսքով ձեզ տամ, արդյոք այստեղ երևում է նյարդայինություն, նյարդը Թուրքիայի, տեսեք, ստացվում է, որ Թուրքիան այդպիսի ազդեցություն այլևս Ադրբեջանի վրա չունի, որքան Ռուսաստանը, բայց Թուրքիան հիմա ինչ-որ բաներ են պետք, որ Ադրբեջանը անի եւ նա չի անում։ Եվ Թուրքիայում արդեն խոսում են այն մասին, որ տեսեք, Էրդողանը երկու անգամ մատնանշեց, հատուկ ընդգծեց, որ Թուրքիան է մասնակցել այդ Լեռնային Ղարաբաղի եւ հարակից տարածքների ազատագրմանը, իրենց խոսքերով ազատագրմանը, եւ Ադրբեջանը հանդգնեց, դա իրենց խոսքն է, թուրքերն են ասում, Թուրքիայում են ասում, հանդգնեց բարձրաձայն իլուր բոլորի այսպես հակադրվել Էրդողանին եւ ասել, որ Էրդողանը ճիշտ չի ասում։ Այսինքն այդտեղ ինչ-որ մի փոքրիկ նյարդային պահ կա։ Եվ արդյոք հնարավոր է համարում, գուցե ես շատ առաջ եմ ընկնում, գուցե դուք ասեք ոչ, բայց արդյոք հնարավոր է, որ գա մի պահ, երբ որ Էրդողանը ասի մեկ ժողովուրդ, երկու պետություն, եւ գա պահ, երբ որ նա ասի մեկ ժողովուրդ, մեկ պետություն։ Ադրբեջանը արդեն ուրիշ խաղեր է խաղում, իմ կոնտրոլից դուրս է, իմ վերահսկողությունից դուրս է, եւ ես փորձեմ այլ կերպ այդ հարցը լուծել։ Կարճ պատասխանը ոչ։ Ինչ վերաբերում է նախորդ հարցի սկզբնամասին, որը վերաբերում էր Էրդողանի կողմից բացահայտմանը հրապարակային, որ այո, ինքը մասնակցել է, Թուրքիան մասնակցել է 2020 պատերազմին։ Ինչի են դրա մասին ասում, երբ որ դրանում իրեն հենց մի բան էլ մեղադրում են արևմուտքում։ Եվ ինքը ասում է, այո, այդպես է։ Իհարկե դա ուղղված է Ադրբեջանին։ Այսինքն ինքը ստանալիք ունի Ադրբեջանից, չէ՞, որ հիշեցնում է իրեն, պարտքերն է հիշեցնում։ Դա պարտքի հիշեցման մասին է։ Այսինքն ես քեզ օգնել եմ այն ժամանակ, ես քեզ ապահովել եմ այդ հաղթանակը, հիմա մեզ պետք է բոլորիս խաղաղություն տարածաշրջանը, որ էներգետիկայից օգտվենք, եւ մենակ էներգետիկայից չէ, ռուսները, բանը Թուրքիային նաեւ ինվեստորների վերադառնալու պայմանն է նաեւ դա։ Այսինքն ինվեստորները արևմուտք ասում են, եթե դու ուզում ես ինվեստորներին թույլ տանք վերադառնան կամ հորդորեն կամ օգնենք վերադառնան ներդրումների ապահովին եւ այլն Թուրքիայում, դու պետք է այդ խաղաղության հարցը լուծես, որտեղ այդ ներդրումները վերաբերում են նաեւ էներգետիկային, նաեւ այլ ոլորտներին, որոնք կապված են ճանապարհների բացման հետ, արևելք արևմուտք ճանապարհների, այդ թվում ընդ որում միասալ նանգների վերահսկողության ներքո։ Այդ ամենով հանդերձ Թուրքիան չի կարող այդ ամենը մի կողմ դնի, ասի չէ, իմ ախպերը չի ուզում, Թուրքիան, բան Ադրբեջան չի ուզում, ես պատրաստ եմ ինքնակործանվել հանուն Ալիևի սիրուն աչքերի, այտենց կլինի, չի լինի այտենց բան։ Արդյոք հակադրություն չէր այն, ինչ արեց Ալիևը այդ նյույորքյան հանդիպմանը զուգահեռ, եւ արդյոք հիմա ես կասեմ, դա արդյոք դա միայն Հայաստանի ներուղված, թե նաեւ Արևմուտքին եւ Թուրքիային։ Օրինակ, նույն այդ օրերին, երբ որ Փաշինյանն էր այնտեղ, Էրդողանն էր այնտեղ Նյու Յորքում, նկատի ունեմ, Ալիևը Միլի Մեջլիսում հայտարարեց, որ նա շարունակելու է զինվել, եւ նա շարունակելու է զինվել հենց Հայաստանին, այսպես մեղադրելով, որ Հայաստանից կարող են սադրանքներ լինեն, ռևանշիստական տրամադրություններ լինեն, եւ հենց այդ նույն օրերին նա սպառազինությունների մեջ ցուցահանդես անցկացրեց, որտեղ ցույց տվեց, Բաքվում էր դա, Իտալիայից, Իսպանիայից, Չեխիայից, Սլովակիայից ռազմատեխնիկա, որոնք գովազդվում են այդ ADEX 24 կողջվող միջոցառման ժամանակ։ Արդյոք զուգահեռ դա չէր նշանակում պատասխան Էրդողանին, ոչ, ես դեռ խաղաղության պայմանագրին պատրաստ չեմ, ես զինվում եմ եւ զինվում եմ Հայաստանի դեմ։ Դա միայն Հայաստանի ներուրված, թե նաեւ Արևմուտքին եւ Թուրքիային։ Նաեւ Արևմուտքին միանշանակ, եւ նա ատամ է ցույց տալիս, որտեղ իրեն մղել են անկյուն։
Որտեւ ինքը մնացել է միայն Ռուսաստանի հույսին, իսկ դա իր համար շատ վտանգավոր է։ Բայց ինքը ուզում է դեռ իր ստանալիքը գոնե ավելացնել, հա, Հայաստանից բնականաբար, եւ Հայաստանի գործը պետք է լինի չտալ Ալիևենին, ինչ որ ինքը ուզում է, որտեւ առանց այդ ստանալիքի էլ ինքը վախտերուշ զիջելու է, եւ խաղաղության պայմանագրից ստորագրելու է։ Հիմա ճնշումը գնում է, որ մինչեւ կոպ 29-ը ստորագրվի։ Իսկ կոպ 29-ի հետ կապված Ալիևի համար դա նույնիսկ միայն այդ չի վտանգ, որ ասենք լավ չանցկացվի, հա, ասենք խայտառակը լինի եւ այլն, հա, իսկ կարան արեմուտքը կարան այս կազմակերպել ամեն ինչը, որ շատ վատ հետևանքների ժամանակ ունենա, բայց ամեն դեպքում միայն հոդա չի, գլոբալ ինքը իզգո է դառնում, ասենք իրեն արդեն սև քարտ, սև չորնի մետկա են, ասենք սև նշան են ցույց տալիս, որ դու լրիվ արդեն կարմիր գիծել չմնաց, որ չանցար ու կողնորոշվի, գնում ես Ռուսաստան վերջնականապես, չես ասում ես, ինչի՞ չգնաց Մակ Ալիևը, որտեղ պատրաստել են, որ այնտեղ Նիկոլ Փաշինյանի հետ նստելու են, Բլինկենը ասելու է, պատճառը որն է, ինչ ես ամեն անգամ նոր հեքիաթներ հնարում, նոր պայմաններ դնում Հայաստանի առջև, երբ որ անցած տարի մի տարի առաջ, այս վաղտից էլ շուտ, հա, ասենք մայիսին, այդպեսի պայմաններ չկար, այդպեսի խոսակցություն չկար, եւ դու պատրաստ էիր SSS պայմաններով խաղաղություն ստորագրել, հիմա Փաշինյանը այդ ամեն ինչին համաձայնվել է, ինչի՞, ու հլ մի բան էլ դու էլ էթնիկ զտում ես արել այդ արանքում, ու Արցախահայությանն էլ լրիվ դուրս ես մղել, հիմա ինչի՞ չես ստորագրում, ինչ պետք է պատասխանի այդ Ալիևը դրան, դրա համար էլ չի գնացել Բայրամովին է ուղարկել, հա, Բայրամովը, ինչ Բայրամովը կարա ասի, դե շատ բա դեպքերում դա էտի շեֆս գիտի, ես չգիտեմ, հա, կխոսամ, կհարցնեմ։ Այնպես որ, բայց Բայրամովինը չէր կարող չուղարկել, որովհետև այդ լրիվ արդեն դեմարշ կլիներ, հա։ Հիմա պետք է հասկանալ, Ալիևը պատրաստ է վաբան գնալ, թե չէ։ Ես չեմ կարող 100%-ով պնդել, որ պատրաստ չի։ Կարող է այնց այս 4 տարիների ընթացքում պատերազմից հետո այնպեսի մի հատ արյուծ է դարել, հա, այն որ ասում են քաչ տղա է դարել, որ արդեն վաբանկել է պատրաստ գնալ եւ ուրեմն մարտահրավերն է տել ամբողջ աշխարհին, ոնց որ որ ժամանակին, ասենք, Հայաստանին մեղադրում էին որոշ մեր հայ առաջնորդներ, որ մարտահրավեր են նետում ամբողջ աշխարհին, երբ որ չի համաձայնվում այդ խաղաղության պլանը։ Հիմա այդ խաղաղության պլանն էլ վերաբերում է հայ-ադրբեջանական հարաբերություններին, Արցախի հարցին ոչ մեկ չի ուզում փակի եւ չեն ուզում անդրադառնան, որ չփակեն նաեւ, եւ պայմաններից մեկը Ալիևի այդ խաղաղության պայմանագրում, որի հետ Հայաստան չի համաձայնվում, հենց դա է, որ ընդհանրապես այդ թեմայով ոչ մի խոսակցություն պետքա չլինի, ես չգիտեմ ձևակերպում, բայց մոտավորապես տրամադրվածությունը հետ է, որ Արցախի հարցից պետքա լրիվ ձեր քաշել, չնայած չի, որ Հայաստանը այդ հարցը բարձրացնում է պայմանագրով, բայց ազ Ալիևի ուզած կոնտեքստում այդ հարցի բարձրացումը Հայաստանի համար բնականաբար անթունել է, որտեղ մարդկանց իրավունքներին վերաբերող հարցեր կան այնտեղ։ Պարզ հիմա ուզում ասեմ, որ այդ ամեն ինչով հանդերձ ճնշում այնպիսին է Ալիևի վրա, որ ինքը պետքա կողմնորոշվի կամ ԵՍԿՕՄ կամ ԵՆԿՕՄ, եւ ինձ ինչ որ բան հուշում է, որ ինքը բավականին խոհեմ է այդ առումով եւ կստորագրի հաղթության փաստաթուղթը, իսկ եթե չստորագրի, արդեն հետևանքները կտեսնեն, կարող է գուցե Հայաստանի համար ավելի դրական լինի հենց դա, ոչ ստորագրի եւ գնա նստի ռուսական նավ, որ արդեն ռուսները սկսեն Ալիևին խորդել, որովհետեւ եթե ռուսները մեկին ստանում են, արդեն մեկը չի կարողանում բալանսավորել, այլ լրիվ իրանց գրպանն են նստում, ոնց որ Հայաստանն էր 20 տարի նստած, 25-30 տարի նստած, իրանք այդ նստածի հաշվին սկսում են խորդել, այսինքն Ալիևի հաշվին է սկսելու փակել բանը, հա, խնջույքի հաշիվը իրանց Ալիևի եւ Ադրբեջանի հաշվին են փակելու, ոնց որ առաջ Հայաստանի հաշվին էին փակում։ Հիմա որպեսզի մենք ինքնախապհայությամբ չզբաղվենք, հարցս հստակ դնեմ. Արդյոք այն ինչ անում է Ալիևը, դա համաձայնեցված չէ Թուրքիայի հետ, Թուրքիան երկակի խաղ է խաղում, այստեղ ցույց է տալի, այո, ես այդ ճնշմանը եւ սահման կբացենք հիմա Հայաստանի հետ, նորմալացնում ենք հարաբերությունները, դիրք եմ նվիրում, տիկիններն են իրար հետ նկարվում, տեսեք ինչ լավն է մեր հարաբերությունները, դա մի կողմից, բայց մյուս կողմից Ադրբեջանը եւ Թուրքիան այնուամենայնիվ այս խաղը միասին են խաղում, որը խաղում է Ադրբեջանը։ Ո՞նց եք կարծում, Արևմուտքը Թուրքիային ասել է, կլուծես այդ հարցը, նոր կգա սկանդրադառնանք ներդրումներին, քեզ օգնելուն եւ ճանապարհներին, էներգետիկային, թե ասել է ընդհանրը գնա գոնե մի հատ հայտարություն արա, որ դու կողմես դրան, ամեն ինչ կտանք քեզ։ Ո՞նց եք պատկերացնում, այդքան էշ են Արևմուտքում նստած, որ այդպիսի պայմաններ դնելուց պետք է ընդհանրը ասեն, արի մեր հետ թատրոն խաղա, մենք լրիվ կբավարարվենք, հա՞։ Չէ,
Միջով կոնկրետ արդյունք չլինի, Թուրքիան չի ստանալու այդ ներդրումները։ Այսինքն արձանագրում ենք, որ Ալիևը այնուամենայնիվ իր խաղն է խաղում, որը այս պահին ձեռնտու չէ Թուրքիային։ Միանշանակ։ Ձեր կարծիքով հայ-թուրքական հարաբերությունները որ ճանապարհի վրա են, ինչ հեռանկարային, ինչ է լինելու հետո։ Թուրքիան դրամատիկ, ես կասեի, նույնիսկ նշանակություն ունի Հայաստանի համար։ Այդքան կարևոր նշանակություն ունի։ Ցավոք սրտի այն, որ մենք միջև վերջերս զգացել ենք այսպես երկաթյա վարակույրի այն կողմում, մեզ թույլ չի տվել մեզ ռացիոնալ քաղաքականություն վարել Թուրքիայի հանդեպ։ Թույլ չի տվել մեզ ուսումնասիրել Թուրքիան։ Մենք չունենք մի հատ թուրքագիտական ինստիտուտ, լուր, ինչ որ ամբիոններ, բաներ կամ արդիք կան զբաղում են, բայց դա լուրջ ինստիտուտ պետք է լինի, ամենալուրջ մակարդակով ամեն ուղն ու ծուցը Թուրքիայի պետք է ուսումնասիրվի, որովհետև դա մեր համար, ելեմ եմ ասում, դրամատիկ նշանակություն ունեցող երկիր է։ Մենք տեսել ենք դա մեր պատմության ընթացքում եւ մենք պետք է պատրաստ լինենք ցանկացած զարգացումների դրամատիկ պետք է ճանաչենք առնվազն այդ պետությանը։ Եվ առնվազը պետք է իհարկե հարաբերությունները կարգավորվենք այդ պետության հետ, որպեսզի նվազագույնի հասնենք ցանկացած սպառնալիք, որովհետև մեր ճորտացումը Ռուսաստանի կողմից պայմանավորված է եղել զուտ թուրքական վտանգով, որը շատ դեպքերում ուրճացվել է, շատ դեպքերում մեզ բոբոեն դարձել, ասել, հա, ձեզ կուտեն, այնպես որ եկեք մեր կրոնգի տակ, կամ ես կասեմ սապոգի տակ, միտեք ծվարեք մի կերպ։ Ձեր հաշվին ինչ կանենք, ձեր տարածքները ինչ կսրան նրան կտանք, ձեր ժողովրդին որտեղ կէթնիկ զտման կենթարկենք, ամեն ինչ խելոք պետք է ընդունեք, որովհետև այ Թուրքիան թե չէ կգա ձեզ կուտի։ Հիմա փոխվել է ամեն ինչ, մենք արդեն հասունացման փուլում ենք, հասկանում ենք, թե այդ խաղը ինչի էր դրված և ինչ էր նշանակում, հրաժարվում ենք այդ խաղից, բայց այդ խաղից հրաժարվում նշանակում է Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորում, ուրիշ ճանապարհ չկա։ Հիմա այդ կարգավորումը ինչ տեմպով է ընթանում, մենք իհարկե դժգոհ ենք, իհարկե տեսնում ենք նաև իշխանությունները բոլոր ջանքեր այդ ուղղությամբ գործադրում են և թիրախ են դառնում պսևդո ընդդիմության կողմից, այդ քրեակրիմինալ, այդ բանը, քրեաոլիգարխիկ խմբավորումների կողմից, որոնք պարլամենտում նստել են որպես ընդդիմություն, հա, իրանք ամեն ինչ օգտագործում են այդ զգայուն հայկական այդ ցավերի պահը շահարկելու համար։ Դե հիշում են նաև հարուշրից մի քիչ ավել տարի առաջ մենք ոնցերի տենց խաղեց։ Ամեն ինչ հաջորդ է, որ գնաց այդ թուրքերի հետ ոնց որ թե լավ հարաբերություններ հաստատելու ցեղասպանությունից առաջ։ Չէ, հենց այդ լա մանիպուլյացիա է, էլի այդ լավ հարաբերություններ հաստատելու հետևանքը չէր ցեղասպանությունը, հետևանքը սխալ որոշումներ դաշնակցության Էրզրումի հայտնի ժողովի ժամանակ։ Այդ բոլորս տեղակ ենք, այդ անտեղակներին թող գնան մանիպուլացնեն։ Իրենց առաջնորդներից մեկը Ռուբենն է հենց ասել, գլխին խփել, ասել, ինչ էշություն արեցիք, հենց ինքը միայն ինքն է եղել, որ ասել է, որ պետք է թուրքերի հետ այս պահին հաշտվենք եւ չգնանք պատերազմի չմասնակցենք ռուսների կողմից։ Ասենք, որ մենք ռուսների կողմից չենք մասնակցում։ Չարեցին դա։ Հիմա շարակցում են, չէ, հարաբերություններն էին կուզում լավացնենք, դրա համար թուրքերը մեզ թիկունքից խփեցին։ Ինչ է էշություն, հակառակը չլավացրեցիք հարաբերությունները նորմալ, չկարողացաք այդ հաշտեցումը իրականացնել։ Եվ հիմա նույնը, այդպես մանիպուլյացիաներով ստով փորձում են նոր թակարդի մեջ ներքաշել, իրենց նպատակն է որն է, ով որ գործակալ է ռուսներին սպասարկեն, ով որ գործակալի ջեբկիր է, որ իշխանության կաս շարունակեն հարստանալ, թեկուզ որպես գուբերնիա ռուսական։ Այդ է իրենց կյանքի նպատակները։ Պետության մասին, ժողովրդի ապագայի մասին, անվտանգության մասին, երբ են մտածել, որ հիմա էլ մտածեն։ Այն որ բաներ էին գնում, բադեն-բադեններ էին գնում կամ կղզիներ էին առնում այդ ժամանակ, էին մտածում անվտանգության մասին։ Նրանց այդքան խելք էլ չունեն այդքան, իրենց գեղչուկ խելքով տգետ, ինչ պիտի մտածեն։ Իրենց մանիպուլյացիաները թող պահեն իրենց։ Այո, Թուրքիայի հետ հարաբերությունները մենք պետք է կարգավորենք այն այնպիսի տարբերակով, որ արևմուտքը լինի միջնորդ այդ հարցում, եւ հիմա կա ըստ էության։ Այդ ճնշումը, որ Թուրքիայի վրա գնում է, հաստատ Թուրքիան, ես իմ ինչ Հայաստանի բանով շահգրգռված չի, ոչ ես իմ ինչ մեծ երկիր չի իրանց համար, հայտարքիր երկիր չի, Հայաստանով շահգրգռված է, որտեղ անդադ ճնշում են։ Հիշում եք, պատմել եմ մի անգամ դրա մասին, որ թուրքական չինովնիկ, մի բարձրաստիճան չինովնիկ, մի հայ չինովնիկի հետ հանդիպելուց ասում է, այդպես մենակ Ճապոնիայի կայսրը չի զանգել մեզ, որ ասի, որ Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորեք։ Ուզում եմ ասել, այնպեսի մեծ ճնշում կա, որ բոլոր տեղերից զանգում են, ասում են, կարգավորեք այդ հարաբերությունները։ Եվ դա լավ է, այդ հարաբերությունները, եթե մենք կարողանանք կարգավորել, մենք կարողանալու ենք հզորանալ 1, ռուսներից կարողանալու ենք փոխվել 2, և հենց Ռուսաստանի համար սկսելու ենք արժեք ներկայացնել։ Հիմա ինչի արժեք չենք, որտեղ իրանք գիտեն, թե մենք իրանք գրպանում նստած ենք։ Վաղը Ադրբեջանը կնստի իրանք գրպանում ստիպված
կդադարի արժեք լինել իրենց համար։ Իսկ մենք երբ որ փոխվենք իրենցից անկախանանք, կդառնանք իրենց համար արժեք, ոնց որ հիմա Վրաստանն ու Լիտվան իրենց համար արժեք են, աշխարհի գինիները Լիտվանա ծախում, ուրեմն Ռուսաստանին իր բրենդի տակ, Վրաստանը լինելով ԵՄ տեխնացու անդամ փայլուն առևտուր անում Ռուսաստանի հետ, մի հատ ծպտուն չեն անում, մի հատ սանկցիա չեն կիրառում, այդ ոնց եղավ, որտեղ արժեք դառան դժվարությունների, զրկանքների գնով ինքնիշխանություն ստացան, իսկ ինքնիշխանությունն է բերում արժեքի դիմացինի հանդեպ, որքե սկսում է հարգել։ Այդ գրպանի օրինակը, որ բերեցիք, այսպիսի հարց ինձ մոտ ծագեց։ Մենք, դուք ասում եք, Հայաստանը, Ռուսաստանը կարծում է, որ Հայաստանը իր գրպանում է, Հայաստանը սպասում է, մինչև այդ գրպանը ծագվի, ինքը մեջից ընկնի, վայր ընկնի, թե ինքը այնուամենայնիվ փորձում է դուրս գալ այդ գրպանից, Ռուսաստանի գրպանից։ Դա պետք է դուրս գանք։ Թե սպասում է, որ ինքն իրան ծագվի այդ գրպանը։ Մասամբ դուրս ենք եկել իրականում, մասամբ դուրս ենք եկել, եթե դուրս մասամբ թեկուզ դուրս եկած չլինենք, այսպիսի օժանդակություն, աջակցություն արեմոտքի կողմից չլինի, հա։ Ոչ մեկ մեզ զենք չին տա, որը որ կարող է հայտնվի Ռուսաստանի ձեռքերում, այսինքն վստահ են, որ մեր բանակ այլևս Ռուսաստանի վերահսկողության ներքև չէ, չնայած մենք գիտենք ինչքան ագենտուրա դեռ մնացել է եւ սաբոտաժանող նաեւ, այլ չեմ ասում, նաեւ կոռուպցիայի մեջ ներքաշված այլ հատկապես բանակում, բայց մեկ է, մեծ հաշվով իրենք հաշվարկել են, չէ՞, որ այլևս նախ գործընթացներ անդառնալի են, այսինքն Ռուսաստանը չի կարող այստեղ վերցնել վերահսկողության տակ, տեսեք, ահաբեկչության միջոցով են փորձում իշխանապողություն անել, բռնվեցին, այսինքն կա այդ, իսկ այդ բռնվելը մենք գիտենք, ով է այդ ինֆորմացիան տվել մեր ԱԱՑ-ին, որ բռնել են, գիտենք, չգիտենք, չէ, կարող է հենց արևմուտքն է իր խողովակներով ստացել այդ ինֆորմացիան փոխանցել, օրինակի համար եմ ասում, եւ շատ այլ ինֆորմացիաներ, որ պարբերաբար մենք ստանում ենք, երբեմն էլ ես եմ հրապարակում, այդ ինֆորմացիաները ինչ-որ տեղերից գալիս են, չէ, իսկ ստանում ենք այդ ինֆորմացիան, դրա համար այդ կիբեր անվտանգությունից որ խոսեցիք, հա, տեղեկատվական անվտանգությունը նշանակում է, որ մեզ օգնում են դառնալ ինքնիշխան, մեզ օգնում են փոկվել այդ չարիքի կայսրությունից։ Աջորդ թեմային անդրադառնանք, դե կարող ենք հայ-չինականը արագ անցնել եւ հետո Իրան, Արևմուտք, Իրան, Հայաստան։ Ինչ է հայ-չինականից ինչ նորություն ունենք Հայաստանում Չինաստանի դեսպանության գործերի ժամանակավոր համատարմատարը, այսպեսի թիվ ներկայացրեց, հրապարակեց, որ Հայաստանի Չինաստանի միջև ապրանքաշրջանառությունը այս տարվա առաջին կիսամյակում գերազանցել է 1.4 միլիարդ դոլարը, ինչը 40%-ով ավելի է նախորդ տարվա նույն ցուցանիշից, 40%-ով ավելացել ենք։ Իհարկե թիվը այդքան մի հսկայական թիվ չէ, 1.4 միլիարդ դոլարն է գերազանցել, բայց տոկոսն է հետաքրքիր, որ միտում կա ուրեմն ավելացնելու, ինչի մասին է սա խոսում։ Գիտեք, Չինաստանը սանկցիաների տակ չի։ Չինաստանը Միացյալ Նահանգների հետ ունի համարյա 1 տրիլիոնի 800 միլիարդի առևտուր։ Եվրոպայի հետ ունի էլի մոտապես այդ կարգի առևտուր։ Ինչ խնդիր է, որ Չինաստանի հետ մեր առևտուրը ավելանա, եթե մեզ դա ձեռք է տալիս։ Ոչ Միացյալ Նահանգները, ոչ Եվրոպան մեզ երբեք չի ասի եւ չի ասել եւ չի էլ ասելու։ Եթե Չինաստանը ինչ-որ մեկի վրա չհարցակվի, իհարկե սանկցիաներ կիրառեն, այդ ուրիշ հարց, բայց միջև այդ ոչ մեկ չի ասելու մեզ, թե ինչի է Չինաստանի հետ առևտուր անում։ Ձեր է տալիս արդեն։ Նախ երկրորդը, որ ավելանում է, նշանակում է հետաքրքրությունը երկու երկրների միջև տնտեսական առումով, հա։ Շատ լավ է, այո, եւ պետք է ուղղակի հասկանալ, որ այդ դիվերսիֆիկացիան միայն դեպի հյուսիս ու արևելք չպետք գնա, էլի 14 միլիարդ Ռուսաստան, 1.4 միլիարդ Չինաստան։ Եվրոպայի հետ պետք է ավելացնել առևտուրը, եւ այդ է, որ մեր քննադատության տիրախն է, ոչ թե այն, որ Չինաստանի հետ ինչի ավելանում, այլ որ Եվրոպայի հետ ինչի չի ավելանում։ Գիտեք, Չինաստանը այնքան, մենք բոլորս գիտենք ինչպիսի երկիր է, այնքան, այսպես չեմ ասեմ, փակ, բայց զգուշ երկիր է, եւ եթե նա Հայաստանի ուղղությամբ այսպիսի բացել է ապրանքաշրջանառության հնարավորությունը ավելացնելու, դա եւս ցույց է տալիս, որ Չինաստանը դրական է վերաբերում Հայաստանի հետ ընդհանրապես տնտեսական զարգացմանը։ Ուրեմն տեսեք, եթե Չինաստանը որևէ մեկի հանդեպ հատուկ ճշնամական վերաբերմունք չունի, ինքը առևտուրը չունի։ Խնդիր չունի, առևտուրը բաց է, ինքը հակառակը շատ դրված է։ Դե, ասացուց է տալիս, որ խնդրի չկա։ Հանկարծ աճով։ Ուրիշ հարց, որ ինքը շատ դեպքերում, որպես իհարկե ավտորիտար երկիր, ինքը ժողովրդավարական երկիր չի, ինքը օգտագործում է առևտուրը, կարող է օգտագործել որպես փափուկ ուժ։ Այո։ Ոնց որ ինքը ներդրումներն է օգտագործում, նա Աֆրիկայում ինքը ներդրումները պայմանավորում է միշտ քաղաքականությամբ։ Եվ այդ դրա շնորհիվ իր ազդեցությունը մեծանում է, ինչ սպառնալիք է դիտվում, այ դա արդեն սպառնալիք է դիտվում Միացյալ Նահանգների կողմից իր համար, հա, եւ աշխարհի համար։ Եվ այդտեղ պետք է զգուշ լինել, մի հատ հասկանալ նաեւ, օրինակ այդ առևտուրը պետք է մի հատ բացել տեսնել, ինչ առևտուր է, ներկրում է թե արտահանում է։ Այդտեղ էլ պետք է ուշադրություն դարձնել, որ ավելի նաեւ արտահանենք, ոչ միայն ներկրենք։
Բարձր չինական ապրանքներ էժան են, գնալով ավելի որակյալ են դառնում, մենք հիմա տեսնում ենք ավտոմեքենաները, էլեկտրոն մոբիլները, հա, ոնց աշխարհով, ինքը աշխարհում է շուկան գրավում արդեն, չինական էլեկտրոմոբիլները աշխարհում գրավում են շուկան։ Մենք չենք կարող դրանից զերծ մնալ, մանը եթե ուզում ենք մանավանդ զարգացնենք մեր էլեկտրոմոբիլների շուկան, ի դեպ ստեղ պետք է իմ զարմանքը հայտնեմ, որ սահմանափակում կա մինչև այս տարեվերջ կարծեմ առանց մաքս այդ մեքենաների ներկրման։ Եթե դա ԵԱՏՄ-ի պարտադրանք է, պետք է փորձել հաղթահարել, որովհետև մեր համար դա ապագա է։ Մենք բենզինի, գազի ծախսը պետք է նվազագույնի հասնենք, որովհետև ոչ բենզին ունենք, ոչ գազ, իսկ էլեկտրաէներգիա ունենք։ Արևային առնվազն կա ու կա, մնացածն էլ ատոմայինը կվերականգնվի, նորը կկառուցվի, կարող ենք մեր էներգետիկան վտանգություն դրա շնորհիվ ապահովել, բայց ինչ աշնակում, վաղը մեսօր, որ հանգեցնենք դժվարություն լինի բենզին ներկրելու, պետք է մեր մեքենաները կանգնեն, ավելի լավ չի, խրախուսենք հիմա, որ բոլորը էլեկտրոմոբիլ քշեն։ Ինչի՞ է քանում այդ մաքսը, մաքսի զեղչը վերացնում։ Իրան արևմուտքը շատ հետաքրքիր էր, Փեզեշկյանը հանդիպումներ ունեցավ և Մակրոնի հետ, և Շարլ Միշելի հետ, որքան հիշում եմ, բայց դա չէր կարևորը, կարևոր էր Փեզեշկյանի հայտարարությունները, այստեղ եկեք դիտարկենք, հատկապես տարածաշրջանում, դե հիմա մենք խոսեցինք Թուրքիա արևմուտք փոխհարաբերությունների մասին, և ինչ կլինի, եթե Իրանի հետ, Իրանի մոտ ստացվի այդ երկխոսությունը սկսվել է, բայց դրական շարունակվի այդ երկխոսությունը արևմուտքի հետ, ինչ նշանակություն դա կունենա տարածաշրջանի ուրեմն շրջանակներում և հայ-իրանական հարաբերությունները, դա արդեն վերջում կդիտարկենք հիմա, Իրան արևմուտք։ Դրական, իհարկե, միայն դրական նշանակություն կունենա, որտեվ կլիցքաթափի մթնոլորտ տարածաշրջանում, որ ամենակարևորն է, ինչին ի դեպ հիմա փորձում է սաբոտաժանել Իսրայելը, հա, Նետանյահուն, հենց Իրանի արևմուտքի, հատկապես Միացյալ Նահանգների, ինչ-որ դրական տեղաշարժելնում, մեկ է տեսնեք, մեկին խփեցին Իրանում, հետո էլի սարեց մի պահ, հետո մի կերպ էլի սկսում է շարժվել, զարգանալ այդ հնարավորությունները, մեկ էլ էլի հարձակում Հեզբոլլահի վրա բանում, Լիբանանում։ Հասկանալի է, որ Հեզբոլլան ու Համասը սրբեր չեն, հա, իրենց վրա հարձակվելը, որ ասում է Բոգվիլել, հա, որտեվ ահաբեկչական կազմակերպություն է Համասը առնվազը, Հեզբոլլահն էլ անդադ թիրախավորում է Իսրայելը, և Իսրայելը ասում է, ես ինքնապաշտպանության իրավունք ունեմ։ Բայց համենայն դեպս այն թայմինգ է, այն ժամանակացույցը, որով ինքը այդ հարվածները հասցնում է, ակնհայտ է, որ նպատակը թույլ չտալն է Իրան արևմուտք հարաբերությունների կարգավորում, որտեղ Իրանին ստիպում է ինքը, մղում է, որ ինչ-որ բաներ անի, և փակուղում է չէ դնում։ Հիմա Իրանը զոհ գնալով իր ցանկության արևմուտքի հետ հարաբերությունները կարգավորել, ոչ մի արձագանք չի անում, ռետորաբանության մակարդակով է ընդամենը պատասխանում, դրանով իր հեղինակությունն է հարվածի տակ դնում ամբողջ իսլամական աշխարհով։ Կարելի էր, չէ, ասենք, չբզբզալ կոպիտ ասած, թույլ տալ, որ Իրանը համ ազդեցությունը պահպաներ իսլամական աշխարհում, համ արևմուտքի հետ հարաբերությունները կարգավորել։ Այդ դեպքում կստացվեր, որ արևմուտքը ունենալով դաշնակից Իրան կամ թեկուզ բարեկամ Իրան, նաև իսլամական աշխարհում կունենար այդ ազդեցությունը Իրանի միջոցով, բայց Իսրայելը թքած ունի այդպես բաների վրա։ Ինքը ասում է, չէ, լավ, այսպես պահնա, որ կարելի է օգտագործել և խփել մեր հակառակորդներին, ոչնչացնել, և Իրանին էլ ստիպել հրահարել, հա, խափանել այդ գործընթացը, կամ եթե չի խափանվում, ուրեմն նվաստացած վիճակում թող գնա Իրանը հաշտվի արևմուտքի հետ, հա, դա շատ վտանգավոր տակտիկա է Իսրայելի համար, բայց համենայն դեպս կարծես թե Իրանը բավականի խոհեմ է, և դա հլվոր չի ազդել այդ գործընթացի վրա մեծ հաշվով, ինչ որ մի պահերի դանդաղեց, ինչ որ մի պահերի սառեց, բայց ամեն դեպքում շարունակվում է, և Փեզեշյանի ելույթը մակում դրա մասին էր նաև, որ ամեն դեպքում դա գնում է և Իրանի այս ակնարկները Ռուսաստանի դեստրուկտիվ քաղաքականության մասով, Զանգեզուրի հենց պահով, հա, Հայաստանի Սյունիքի մասով, այդ ամեն ինչը ցույց է տալիս, որ մենք ունենք բավականին դրական դինամիկա այդ առումով։ Միակ բանը, որ ի դեպ ադրբեջանական մեդիաներն են նաև ակնարկում, որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը, որից իրենք շատ նեղված են հիմա, դա մի մեդիա չի, տարբեր ադրբեջանական մեդիաներ դրանից խոսում են, բայց իրենք ակնարկում են, որ դա միայն մեզ չի, որ ձեռք չի տալիս հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը, այլ նաև Ռուսաստանին և Իրանին։ Եվ այդտեղ իրենք ճիշտ են, որովհետև Իրանին իրոք հայ-թուրքական հարաբերությունները կարող է ձեռք չտալ, որովհետև Իրան, Թուրքիայի ազդեցությունը ամեն դեպքում դրա միջոցով մեծանալու է տարածաշրջանում, հա, որովհետև եթե քանի դեռ փակ են հայ-թուրքական սահմանները, նաև Թուրքիայի ազդեցությունն է սահմանափակ տարածաշրջանում, հա, իսկ եթե բացվում են, առևտուր է, տնտեսությունն է, ներդրումներ են, հա, ամեն դեպքում լիցքաթափվում է մթնոլորտը, և ամենակարևորը այդ էներգետիկ, ուրեմն,
տարանցիկ բաները, խողովակների կառուցումը, որը որ Իրանին ձեռք չի տալիս։ Բայց եթե Իրանը բարձրացնում է իր արժեքը եւ հարաբերությունները կարգավորում է արևմուտքի հետ, հարցն է նա, թե ով ավելի շուտ կհասցնի։ Այո։ Եթե Իրանը հասցնի ավելի շուտ եւ Իրանի հարցը դրվի արդեն որպես աղբյուր էներգետիկայ, որը կասկածում եմ այդպես շուտ լինի, էլի ամեն դեպքում Իրանի մեջ տեկտոնական փոփոխությունների կարիք կա, որ արդեն ինքը սկսի պատրաստ լինի նրան, որ միջուկային գործարքին վերադառնա 1 ամբողջությամբ։ Ամերիկան այլևս չհրճակի որպես համաշխարհային սատանա եւ ճշնամի եւ պատրաստ լինի արդեն Միացյալ Նահանգներն էլ դրա դիմաց թույլ տալ, որ այդ էներգետիկ բաները Հայաստան-Վրաստանով ուրեմն գնան սրտով դեպի ուրեմն Եվրոպա։ Բայց տեսնում ենք, որ այդ կուրսը վերցրած է։ Իրանը այդ կուրսն է վերցնում։ Հա, ակնհայտ է, ակնհայտ է, ուղղակի շատ դանդաղ է գնում եւ խոչընդոտողներն է կանել եմ ասում, մեկը Նետանյահուն, մեկը ներքին դիմադրություն կա։ Բայց իհարկե իրանք մտածում են Նաբուկո 2-ի մասին, ես կարծում եմ Նաբուկո 2-ը իրենց համար է փրկություն կլինի, ես դրա մասին միշտ ասել եմ, իրենք հսկայական պաշարներ ունեն նավթի եւ գազի եւ չեն կարողանում վաճառել, չեն կարողանում արդյունահանել, այդ գազի նավթի կարևորությունն էլ հեսա անկնելու է աշխարհում։ Արդեն այսօր գնի տեսակետից հեսա անկումա լինելու, որովհետեւ Սաուդյան Արաբիան գիտեք հայտարարեց, որ ավելացնելու է արդյունահանումը, միջև հիմա զսպում էր, որպեսզի գինը բարձր պահեր եւ նաեւ Ռուսաստանն օգնած լիներ դրանով, որովհետեւ ավանդաբար հակարեմության նաև քաղաքականություն է վարում, բայց հիմա արդեն տեսա, որ չի լինում, որտեղ արեմուտքը գտավ, տարբեր գայանաներից, տարբեր այնտեղ երկրներից նավթը գտավ, ինքն էլ արդյունահանումը նաև ավելացնելով, եւ կարողանում է շուկաներ գրավել։ Այսինքն եթե դու չես արդյունահանումը ավելացնում, Ռուսաստանն էլ չի կարողանում սանկցիաների պատճառով, նաև հիմա տեխնիկապես չի կարողանում նորմալ արդյունահանել եւ արտահանել նավթ, այդ պահանջարկը կա, ուրիշներն են լցնում այդ պահանջարկը, Սաուդյան Արաբիան որոշեց լավ, ինքնազոհության չգնա հանուն Ռուսաստանի եւ ավելացնում է իր արդյունահանում։ Այդ OPEC Plus-ի շրջանակներում էին պայմանավորվել, որ չի բարձրացնի, բայց հիմա OPEC-ով կբարձրացնեն արդյունահանման ծավալները, գինը կընկնի։ Չինաստանի դեպքում էլի դեպ հետարքիր բան նորություն կա, որ Չինաստանը ֆոնդային իր ֆոնդային բորսայի ֆոնդային շուկայում 100 միլիարդից ավել ներդրում անում եւ դա նշանակում է, որ հիմա էական ազդեցություն կունենա դա համաշխարհային տնտեսության վրա դրական, եւ Չինաստան ինքը հիմա դառնում է հետարքիր ներդրողների համար։ Չինական տնտեսության աճի տենդենցիա հիմա նկատվելու, դա մի կողմից նավթի պահանջարկն է մեծացնելու, եւ դա էլ նաեւ խթանում է Սաուդյան Արաբիային, որ ինքը արդյունահանումը մեծացնի, որ դուրս չմնա այդ շուկաներից։ Մի խոսքով, եթե կարողանան իջացնել նավթի գինը 70-60-ից էլ ներքև, դա Ադրբեջանի համար էլ բավականին բացասական զարգացում կլինի, ել չեմ խոսում Ռուսաստանի վրա, որ այլևս ինքը այդ ռեսուրսը չի ունենալու պատերազմը շարունակելու։ Եվ վերջին թեման, որը կուզնայից էս այդ քննարկել, դա երևի թե այն է, ինչով դուք հիմա վերջին շրջանում ինտենսիվ զբաղվում եք, ստորագրահավաքը Եվրամիությանը անդամակցելու հետ կապված այդ հանրակրթվեի անցկացմանը, պատմեք, ուր եք հասել։ Շատ կարևոր փուլում ենք, բավական լավ արդյունքներ կա, չեմ հրապարակի հիմա թվերը, բայց մի քանի օրից, ես կարծում եմ ամսվա վերջ միջև, մի լավ թիվ կհրապարակենք, եւ այն բոլոր սևդո քաղաքական կամ մամուլ իրենց հրճակած հարուստամիջոցները, որոնք որ կարճել են այդ 3000 թվից, թե այդ 3000 թիվը որտեղից են վերցել։ 3000 թիվը։ Երբ որ նոր սկսել էր բանը, Քարոզարշավը, Արամ Սարգսյանը մի անգամ ասաց, որ առաջի 3 օրում, ոչ թե 3000, առաջի 3 օրում 10%-ը հավաքել ենք, այսինքն առաջի 3 օրում 5000 ստորագրություն ունեցել ենք մենք։ Հա, մոտավորապես էլ որ հաշվենք, կհասկանայինք, որ հիմա չի կարող նորից 3000 լինի առնվազն, էլի։ Բայց ուրախ-ուրախ ասենց գրում են, կապալվում է ստորագրահավաքը, միջև հիմա 3000 բան են հավաքել, ասենք դուք ձեզ թերթ եք համարում, այդ թերթի խմբագիր իրեն խմբագիր ու լրագրող է համարում, թող, չգիտեմ, չեմ էլ ասի գնան կախվեն, բայց գնան ինչ-որ մեթոդ անեն, հա։ Ինչով եք զբաղված։ Հիմա ծավալները ավելանում են նաև նրա շնորհիվ, որ տեղերը, որտեղ որ ստորագրություններ են հավաքում, ավելացվում է։ Ինչի հաշվին։ Այսինքն տարբեր գյուղերում ենք նաև ավելացնում այդ կետերը, օրինակ Մալիշկայում, հա, այս օրերս Մալիշկա գյուղում ավելացրեցին։ Խոշոր քաղաքներում գրեթե ամենուր է։ Բայց դա նույն տեղերն են, չէ՞, գյուղապետարան, համայնքապետարաններ, թաղապետարաններ, այո, բայց հիմա շատ կարևոր է, որ շաբաթ-կիրակի արդեն համաձայնացրեցինք թաղապետարանների հետ Երևանի, որ առավոտյան 10-ից մինչև 4-ը շաբաթ-կիրակի օրերը եւս մարտի կարող են քվարկել։ Իսկ դա խոչընդոտ է, որովհետեւ մեծ մասը աշխատում են մարդկանց, և հետարքիր է, որ միջին խավը եւ նաեւ
այսպես տարիքային, միջին տարիքային սեգմենտում գտնվող մարդիկ են ամենաակտիվը գալիս ուրեմն ստորագրում, իրենց համար էլ դա խոչընդոտ է, որովհետև իրենք աշխատող մարդիկ են։ Եվ լավ է, որ նաև աշխատողներն են իրենց վրա այդ պատասխանատվությունը զգում Հայաստանը դեպի Եվրոմիություն տանելու եւ Հայաստանի անվտանգությունը, բարեկեցությունը, մարդկանց իրավունքները, այդ ամեն ինչ այդ կոմպլեքսը լուծել, հա։ Պատասխանատու մարդը միայն կարող է դրա մասին մտածել։ Եվ հիմա այդ մարդիկ արդեն կարողանում են առավոտյան 10-ից մինչև 4-ը Երևանի թաղապետարաններում գոնե շաբաթ-կիրակի օրերին գան ստորագրեն եւ բավական լավ հոսք կա հիմա նաեւ այս օրերին։ Հետո ներսում դրսից շատերը հարցնում են ինչպես, ոնց, այդ սա արդեն պարզ է բոլորի համար եւ ունեք արդյոք ցուցանիշ, ինչ որ ցուցանիշ, որ դրսից online համակարգով բան են ամսագրավ հավաքին մասնակցում են հայաստանի քաղաքացիները, որոնք Հայաստանից դուրս են հիմա գտնվում։ Ցավոք սրտի մեր դիմումը Արտակ Զեյնալյանը, որպես ԿՀ-ում նախաձեռնող խմբի լիազոր ներկայացուցիչ, դիմել էր, որպեսզի հյուպատոսարանները իրենց գործառույթը կատարեն։ Իսկ ո՞րն է իրենց գործառույթը։ Իրենք կատարում են նաև նոտարական գործառույթներ, գիտեք, հյուպատոսարանները Հայաստանի արտերկրում։ Եվ որպես նոտարներ իրենք իրավունք ունեն վավերացնել ցանկացած ստորագրություն։ Իսկ այդ ստորագրությունը, երբ որ մարդ գնում է, ասում է, ես ստորագրում եմ սրատակ, ընդամենը նոտարը պետք է այդ 3000 դրամը վերցնի եւ վավերացնի։ Կամ չգիտեմ, ավելի էժան, հա, որտեւ եթե շատ մարդիկ են լինում, չգիտեմ, գները ոնց է ցերն կարգավորում, բայց ամեն դեպքում դիմել էր Արտակ Զենալյանը կենտրոնական դրական հանձնաժողովից եւ ցավոք սրտի բացական պատասխան է ստացել, որ համարում են, որ դա Հայաստանի տարածք չի։ Այդ եթե իրենք պետք է գնան այնտեղ էլի տեղում ստորագրեն։ Ես խոսում էի հարցում էի։ Հիմա հերթով գալիս եմ դրան նաև։ Դրան եմ գալիս, որովհետև դա էլ կարևոր խնդիր է, որը որ օնլայնի մասով երկու հնարավորություն կա, որից մեկը հիմա գործում է, մյուսի վրա դեռ կան աշխատում են, ցավոք սրտի հələ չեն տրամադրել։ Մի հնարավորությունն էն է, որ նրանք ովքեր ունեն հին նույնականացման քարտ չիպով և դրա ընթերցող սարքը եւ համապատասխան էկենգից քաշած ծրագիրը GSIN-ն է կոչվում, հա, որով կարող ես մտնել էլեկտրոնային ծրագրությունը։ 3000 դրամ է, որքան հիշում եմ, տալիս ես, որ ակտիվացնես, չէ՞։ Այդ սարքը 3000 դրամ է եւ ակտիվացում է այդ քարտի եւ ես 3000 դրամ է։ Ով որ այդ սարքը ունի արդեն մաներում հաշվապանները, տնօրենները գրեթե բոլորը ունեն։ Բայց ովքեր որ չունի, պետք է գնի, կամ ովքեր ունի, բայց քարտը ակտիվ չի, պետք է գնա ակտիվացնի։ Նույնականացման քարտը այդ չիպով նկատի ունեմ, հա։ Այսինքն ինչ որ խնդիրներ են, եթե մարդ Հայաստանում է, ավելի հեշտ է մտնել թաղապետարան ստորագրի կողմից, ասած, բայց շատերը ովքեր ունեն այդ հնարավորությունը, մտա ստորագրեն։ Ես օրինակ էլեկտրոնային եմ ստորագրել տնից, հատուկ փորձարկելու համար, ինձ առաջի ստորագրողը ես էի։ Երկրորդ տարբերակը դա NID-ներն են, որոնք որ առանց չիպի են եւ որոնք պետք է կապվեն էլեկտրոնային ստորագրությունը վավեր լինելու համար, կապվեն հեռախոսներին, մոբիլ հեռախոսներին, այսինքն սմարթֆոններին, iPhone-ներին։ Դրա համար պետք է գնան այդ մարդիկ, ովքեր ունեն այդ քարտից, բայց չիպով չի, գնան իրենց պրովայդերների մոտ, հա, մոբայլ կենտրոններ եւ այնտեղ ասեն, որ ամրակցեն իրենց ուրեմն բանը, քարտը, ID քարտը եւ էլեկտրոնային ստորագրությունը իրենց հեռախոսին, բայց դա էլ բավարար չի։ Պետք է լինի հարթակ ԿՀ-ի կողմից տրամադրված, ոնց որ այս դեպքում հարթակ կա, այսինքն հարթակին սխմում ես, այնտեղ լինկը գալիս է, այդ լինկով 5 րոպեմ ստորագրում ես, նույնիսկ ավելի կարճ, 1 րոպեմ ստորագրում դուրս ես գալիս։ Բայց այս դեպքում այդ հարթակը դեռ տրամադրված չի եւ տեխնիկական հնարավորությունը ապահովված չի ԿՀ-ի կողմից, որը իրենց ուղիղ պարտականությունը եւ ցավոք սրտի իրենք այդ հարցում թերանում են։ Մենք առաջի հարցում իրենց շնորհակալություն հայտնեցինք, որ օպերատիվ կարողացան հենց քվեարկության, բանը ստորագրության սկզբի օրը 16-ին սեպտեմբերի արդեն գործարկել այդ հարթակը, բայց այս մյուս մասով ցավոք պետք է նշենք, որ թերանում են, իրենց պարտականություն չեն կատարում եւ քաղաքացիները, ովքեր որ ունեն այդ հնարավորությունը ստորագրելու, այդ թվում արտասահմանից քաղաքացի է, ունի նույնականացման քարտ, արտասահմանում է, լավ, հյուպատոսարաններում թույլ չեք տալի, ասում եք, բանա, իրանց գործառույթի մեջ չի մտնում։ Չէ, չեն ասում գործառույթի մեջ, ասում են Հայաստանից դուրս տարածք կա, բայց այդպես չի, հյուպատոսարանները մեր պետության տարածներն են, հյուպատոսարանն ու դեսպանատները։ Օրինակում ինչպես է։ Նու մեկնաբանության հարց է, իրենք ալկերտ են մեկնաբանում։ Հիմա գոնե ուրեմն տվեք այդ ID-ների հարթակի հարցը լուծեք, ID-ով մարդիկ կարողանան իրենց էլեկտրոնային ստորագրությունով միանալ ստորագրել, արտասահմանից լինի, Հայաստանում լինի։ Այսինքն այդտեղ խնդիր կա։ Խնդիր կա, որը որ հապաղում են, տեխնիկական խնդիրներ ունեն, չեն կարողանում լավ մասնագետ գտնել, որը որ
ուրեմն ապահովի քաղաքացին իր օրենքով տրված իրավունքը։ Հոսքը դեռ ձեզ գոհացնում է։ Ընդհանուր առմամբ տեմպը եւ մարդկանց ակտիվությունն է մեզ գոհացնում եւ մենք վստահ ենք, որ շատ ավելի շուտ կավարտենք, քան այդ երկու ամիսն է տրամադրված, բայց մյուս կողմից էլ ինչ-որ խոչընդոտներ տենց հանդիպում ենք։ Հիմա տեսեք, մի կողմից օրինակ ՀՄԿ-ը մեր գովազդը չտեղադրեց, հրաժարվեց գովազդ, դե հիմա գովը վճարովի գովազդ ենք ուզում։ Վճարովից հրաժարվեց անգամ։ Այո, վճարովից հրաժարվեց, ինչ-որ խնդիր էին գտել, բայց մյուս կողմից այնպես էլ չի, որ բան են անում, բլոկ են անում, չեն լուսաբանում, հա, իրենց ուրեմն լրագրողները գալիս են պարբերաբար մեր միջոցառումներ լուսաբանում են։ Ուրեմն ասեմ, այսպես երկակի վիճակ է։ Դե աշխատանքային վիճակ է, կարելի ասել, դուք էլ պայքարում եք, պատերը ճղկելով անցնում եք առաջ։ Այո, եւ ես վստահ եմ, որ մենք հասնելու ենք 50,000-ին ժամանակից շուտ եւ դրանով ցույց ենք տալու իշխանություններին, թե ժողովրդը ինչքան կարևոր է համարում Եվրամիության անդամակցության գործընթացի մասին առնվազն հիմա հրճակել եւ դրա մասին օրենքով ամրագրելը, որպես պետության քաղաքականության հիմք, արտաքին քաղաքականության հիմք։ Շնորհակալ եմ, պարոն Խուշուզյան։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Հովսեփ Խուշուզյանի հետ, ազատ քաղաքացի, հասարակական կազմակերպության նախագահ, քաղաքական վերլուծաբան, զրուցի վարում էր Գարան Երակելյանը, բարին ընձեզ։